Շնորհակալություն, շնորհակալություն ծափահարությունների համար, իսկ մենք շարունակում ենք մեր եթերը։ Եվ այսպես պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ. Միս Հայաստան Միս Հայաստան մրցույթի կաստինգի ժամանակ։ Հաջորդը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ ներկայանամ, եկածերին է իմ անունը, եկածերին է, մի անուն է, որը եկել է հին Հունաստանից, այն է նշանակում է Կատերինյոս, այդ բառն է նշանակում է չիստի, այսինքն մաքուր, այսինքն անառակ։ Չէ, անարգանք։ Չիստի, անարգանք, անարմար, չիստի, անարդար, չիստի, անարատ, չիստի, անարատ, ապրես, իսկ ում պատվին են դրել քո անունը։ Իմ անունը դրել են պապիկիս պատվին։ Այդ ոնց։ Ոնց, իմ անունը դրել են պապիկիս պատվին, որովհետև պապիկիս կնոջ անունը Եկատերինա էր։ Շատ հարգեցինք պապիկիս այդ որոշումը, դեվ դրեցինք անունս։ Լավ, Եկատերին, մի քիչ խոսենք ձեզանից։ Եկեք։ Բուհում սովորել եք։ Բուհում չէ, չեմ սովորել, ես բուհից վախում եմ։ Բուչա, բուհ։ Դենց ավելի եմ բախում, աննարմալ։ Բամացի։ Լեղիս չակում։ Լավ, իսկ գարասկոպով ինչ եք։ Գարասկոպով խխունջ։ Բայց խխունջ չկա։ Խխունջ չկա։ Բայ հեչ ինչ կա։ Կա ջրհոս, կա երկվորյա, կա ցուլ, կա ձուկ, կա աղնավոր, կա կույս։ Հետ կամ բան կա խխունջ չկա։ Ես ողոն կապություն։ Լավ, անցնենք բուն թեմային, հա։ Ինչու որոշեցիք մասնակցել Միս Հայաստան մրցույթին։ Այ չէի մտած, այ։ Գիտեք, Միս Հայաստան մրցույթին ես որոշեցի մասնակցել, որտև երաստեսա, որտեղ ես գնում եմ, թևիկներ ունեմ, գնում եմ, և ինձ հետ խոսում է Փշատենին, ասում է, բարև Փշատենի, և երազս է փոխվում, լինում է, չէ, որ երազի կեսից մեկ էլ ուրիշ տեղ ես հանդիպում եմ անասնաբուժը խոսում է սեղանների լեզվով, ասում եմ,
Այդ ինչ լեզու է սեղանների լեզուն, եւ անասնաբուժը ինձ փորձում է սեղանի լեզուով բացատրել, որ հետյոտները շատանում են։ Ասում եմ, հետյոտները շատանում են, հետյոտները շատանում են, եւ վեր եմ թռնում, որ վեր եմ թռնում, այդ պահին ձեր ռեկլամն է առնում, տենում եմ, որոշում եմ գամ։ Լավ, լավ, իսկ գիտեք, որ լողազգեստով էլ պետք է բեմ դուրս գաք։ Ինչ մի։ Լողազգեստով խմելն բեմ։ Նրա համար, որպեսզի մարդիկ տեսնեն այն ամենը, ինչ որ չի երևում շորերով։ Դե շորերով ընդենա լողազգեստով չի երևում։ Եկատերինա, վերջերս ինչ գիրք եք կարդացել։ Գիրք, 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 ասեմ, գիրք ուրեմն, ասեմ, գիտես ոնց, Ես ասում եմ, լեզու ստերինա։ Սպասի, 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 արի գիտես ինչ անենք, արի դու էլ մի սպասի, ես կարող ուշանամ։ Հանցա։ Ինչքան է ձեր բոյը։ Բոյը։ Տունը կշռվել եմ։ Տունը կշռվել եմ, տեղ տվեց 170 աչոք։ Արդեն։ Իսկ որն է ձեր սիրած ֆիլմը։ Սիրած ֆիլմը։ Իմ սիրած ֆիլմը։ Մի ֆիլմ է։ Մեջ շատ տաղանդավոր տղայ է խաղում։ Կարող է իմանաս, որ ֆիլմ է, վերնագրերից ուժեղ չեմ։ Շատ այլանդակ տաղանդավոր մի դեմք է խաղում։ Ինչ է անում։ Այդ տղայը։ Չես չի մոցա։ Ոյ ոս բացատրեմ։ Ամեն ես տղեն։ Այս տաղանդավոր գիժը։ Գիտես, ինքը տակից անգլերն է խոսում, վրից ռուսեր են։ Այդ որ ֆիլմն է։ Ո՞վ այդ տղեն։ Կոմս։ Ինչո՞ւ Կոմս։ Կոմս, Կոմս Մոնտեկրիստո։ Չէ, ոչ թե Կոմս, ես իմ ինչ, ես իմ ինչ Կոմս։ Ես իմ ինչ Կոմս։ Ես իմ ինչ Կոմս։ Շերլոկ Կոմս։ Շերլոկ Կոմս։ Շերլոկ Կոմս։ Շերլոկ Կոմս։ Ես ձեզ խորհուրդ կտամ դրա գիրքը։ Լուրջ խորհուրդ եք տալիս գիրքը։ Լուրջ խորհուրդ եք տալիս։ Ինձ մեկեք դեք ինչ են խորհուրդ տալիս։ Աբլեպի խայի սոկ։ Շատ օգտակար ասում եմ։ Փորձեմ, անպայման կփորձեմ։ Լավ, իսկ եթե ձեզ առաջարկ լինի ֆիլմում նկարվելու, ինչքան կուզենաք, ինչ գումար կպահանջեք։ $10,000 $10,000 Իսկ եթե մերկ։ Ձերկ։ 6,000 Դուք իմ կմոտիկն եք, շատ մոտիկ։ Բարձր։ Եկածերին, իսկ որ երկրում օրինակ կուզենայիք ապրել։ Երկիրները։ Երկիրները կա։ Գիտես որ երկիրը, օրինակ ես քանի որ անգլերեն շատ լավ գիտեմ, ես կապրեի Անգլիայում։ Լոնդոնում։ Չէ, Լոնդոնում չէ, Լոնդոներեն չգիտեմ։ Լոնդոնում խոսում են անգլերեն։ Հարազատ Լոնդոներենը թողած խոսում են անգլերեն, որ
Ուշմել եք արդյունք, ավել լավ իմ համար, ասեմ, ավել լավ իմ համար։ Լավ, դու գիտեք, որ աշխարհի գեղեցկուհիները տարատեսակ բարեգործություններ են անում։ Ես կանեմ։ Կանեք։ Ես իհարկե։ Օրինակ կան պանդաների տեսակներ, որոնք արդեն վերանում են։ Հո։ Օրինակ ինչ կանեք, որպեսզի պանդաները կրկին բազմանան։ Պանդաները բազմանան։ Կանեմ։ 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 Խնդիր չի, կանեմ։ Ուղղակի մերոնք մի քիչ կներվեն, որ ես պանդայի հետ եմ, հասկանում ես։ Իմ պապան ամենաշատը միշտ չի ուզեցել, որ առաջի թորը պանդա լինի։ Հասկացա՞ք։ Մենք այդ վերսան տունը քննարկել ենք։ Իսկ ինչ-որ կենդանի ունեք։ Շուն։ Շուն։ Շուն ունեմ։ Ինչ է ձեր շանը։ Չգիտեմ։ Ո՞նց չգիտեք։ Չգիտեմ, իմ առավ չգիտեմ, որովհետև այդ շանը, որ գտա, մերը կողքը չէր, որ հարցնեի։ Պարզ է։ Դեռ չէ գտանք, չիմացանք ինչ անունը։ Եկատերինա, գիտեք, դուք չանցաք նախընտրական փուլը և չեք անցնում եզրափակիչ։ Ո՞նց եմ անցնում։ Չեք անցնում։ Հլո, անսկսրա։ Չէ։ Հլո, անսկսրա։ Չեմ կարող։ Անսկսրա։ Չէ։ Քեզ ես ինչ գնում, անսկսրա։ Ոչ։ Անսկսրա, խնդրում եմ։ Ոչ։ Կոմոր մոսում, անսկսրա։ Ոչ մի դեպքում։ Հալո, անսկսրա։ Չէ։ Անսկսրա։ Ասացի ոչ։ Անսկսրա։ Չի լինի։ Անսկսրա։ Ոչ։ Խնդրում եմ, անսկսրա։ Ոչ։ Չանսկսնես, պրոբլեմները սարքում քո գլխին։ Ոչ։ Ընկերոջս ասելու եմ, գա կոպիտ խոսա հետդ։ Միևնույն է, ոչ, ոչ, ոչ։ Վերջ անգամ եմ ասում, վերջ երկու անգամ, անսկսրա, անսկսրա։ Վերջ անգամ, ոչ։ Դե ընկերոջս ասում եմ, էսը գա։ Չփոշմանենք իրարից։ Ասում եմ, անսկսրա, չի անսկսում։ Լծենա մետով անլը, լծենա մարա։ Ամեն ինչն է պատասխանել եմ։ Մի վարկան դու, մի վարկան բալես։ Անսկսրա ընկերուս։ Չեմ կարող, ոչ։ Եր անսկսրա։ Շնորհակալություն այս շաբաթ նախատեսել ենք, այսքանը կհանդիպենք հաջորդ շաբաթ շատ եթերում կրկին վիտամին ակումբի հետ։ Շնորհակալություն, ստեսություն։